Ալո, բարև ձեզ պարոն Հովակիմյան։ Ձեզ անհանգստացնում է Գրիշան Մաչանես թատրոնից։ Պարոն Թումանյանից ձեր համարն է տվել, ուզեի մի քիչ մանրամասն խոսեինք, էլի։ Ծրագիրը հետևյալն է, որ ամեն շաբաթ մի հայտնի դերասանի թատրոններից հրավիրում ենք մեզ մոտ։ Մաչանես թատրոնում է լինելու ներկայացում, հա։ Կգաք ընդեղ տեղում արդեն կասեմ ինչ ներկայացում ոնց, հա։ Ես հիմա էջմիացնում եմ դերասանների հետ վանտես դեկոր բաներ կդասավորենք, ձեր հետևից կգան անպայման։ 2:30 վերջացրել եք, ահա, դե մոտավորապես մի արդեն դուրս են գալիս, երևի մի կես ժամ, հա 15 րոպե այս ազորով կլինեն ձեր մոտ։ Այդպես, լավ, շնորհակալ եմ։ Հա, կմոտենան ձեզ, կզանգեն, դուրս կգա։ Լավ, շնորհակալ եմ։ Ահա այսպիսի հեռախոսած զանգով մենք ազդարարեցինք մեր այսօրվա հաղորդման սկիզբը։ Խնդրում եմ ծանոթացեք Գրիշայի հետ, Գրիշան Մաչանես թատրոնի ռեժիսորն է, այո, եւ մենք Գրիշայի հետ զանգ էինք կատարել Գյորգի Հովակիմյանին։ Նույն ինքը Ձյաձը Ժորին մեզ բոլորիս հայտնի, եւ ինչպես հասկացաք, այսօրվա մեր զոհը Ձյաձը Ժորն է։ Նրան այսպես կտանենք մենք Էջմիածին, Մաչանես թատրոն, այնտեղ պետք է փոքրիկ դեր տանք եւ փորձենք հասկանալ, թե նա ինչքանով է լավ խաղում այդ դերը եւ նա ինչքանով է պատրաստ խաղալ երեխաների հետ, եթե չեմ սխալվում, այո, երեխաների հետ խաղա այդ փոքրիկ դերը։ Մենք կփորձենք այդ ընթացքում իր ներվերը ուտել, բզբզալ, խառնել ամեն ինչ, գող չլինել, դժգոհել, փորձենք ամնել այնպես, ինչպես որ հունից հանենք իրեն։ Մենք մաքսիմալ փորձել ենք այդ տարբերակով աշխատել։ Դուք գնում եք Էջմիածին, մենք գնում ենք մեր շատ սիրելի այսօրվա հերոսի ետևից, ես նրան կտանեմ Էջմիածին եւ արդեն մանրամասն Էջմիածնում մենք կփորձենք հասկանալ ինչ դեր է հասնելու նրան, ինչ է անելու նա եւ ընդհանրապես ինչ են անելու իր հետ ռեժիսորը եւ նրա շատ հաճելի տաղանդավոր դերասանները։ Մենք գնում ենք, սպասեք մեզ, գնացինք։ Դե ինչ, մենք արդեն ճանապարհին ենք, գնում ենք վերցնելու Ձյաձը Ժորին։ Հիմա մենք կզանգահարենք նրան, որպեսզի տեսնենք ընդհանրապես որտեղից ենք վերցնելու եւ շարժվենք դեպի Էջմիածին, Մաչանես թատրոն, որտեղ էլ տեղի ունենալու ամբողջ գործընթացը։ Ալո, բարև ձեզ։ Իմ անունը Մեսրոպա, ձեր համարը Գրիշան է փոխանցել ինձ Մաչանես թատրոնի։ Ես պետքա ձեզ վերցնեմ ու ինձ տանեմ Էջմիածին։ Ուզում եի հասկանալ, ես որտեղ գամ, դուք որտեղ եք։ Այո։ Շատ բարի, 5-10 րոպե մաքսիմում, ես մոտենալուց մի րոպե առաջ զանգեմ ձեզ, դուրս գա կանգարի մոտ, շատ լավ, շատ բարի։ Դե, գնում ենք դեպի Վերնիսաժ կանգարի մոտ, այնտեղից կվերցնենք եւ կշարժվենք դեպի Էջմիածին, այսօր շատ հետաքրքիր է լինելու իմ կարծիքով անսպասելի մեր այսօրվա հերոսի համար, այնպես որ մնացեք մեզ հետ եւ տեսնենք թե ինչ է լինելու հետո։ Մենք հասանք հանդիպման վայրը, հիմա մենք կվերցնենք արդեն մեր այսօրվա հյուրին։ Պետք է խնդրեմ այն կողմից, էլի, եթե կարելի է նստեք։ Բարև ձեզ։ Ես Մեսրոպն եմ։ Շատ հաճելի է։ Լավ։ Գործերը ոնց են։ Ոչինչ, նորմալ է։ Մենք մի քիչ ուշացանք, որտեղ ունենց խցանումներ էր, քաղաքում շատ դժվար է նշել։ Այդ կրծում չունես։ Չէ։ Իսկ ով ունի։
չի բացվում, հայսը։ Ինչ մենք արդեն Մաչանանց թատրոնում ենք, ես կուզեմ որպեսզի պատտվեք դուք տեսնեք թե նախապատրաստական աշխատանքները ինչպես են ընթանում։ Ահա, Գրիշան պատրաստվում է, ամեն ինչ պատրաստ է։ Մենք պատրաստ ենք, սպասում ենք մեր հյուրին, հիմա արդեն կլինի ծանոթությունը Գրիշայի եւ մեր հյուրի, որից հետո արդեն Գրիշան ավելի մանրամասն կներկայացնի թե ինչ է լինելու եւ ինչ է սպասվում նրան այստեղ։ Գրիշա ջան, ինչքան ժամանակ ես պատրաստ եմ։ 5 րոպե եւ մենք սկսում ենք։ Գրիշան թատրոնի ռեժիսորն է ու տնօրենը նաև մենք համաձայնեցրեցինք մեր դեդլայնը, հետո դուք կանեք, դուք ձեր աշխատանքը կվերջացնեք, հետո մենք մեր անոնսները կնկարենք։ Գրիշա ջան, կոչեցեմ դուք ներկայացնեք արդեն ինչա լինելու, ինչա սպասվում։ Այսպեսի ծրագիր է, որ ամեն շաբաթ մի դերասան թատրոնից հրավիրվելու են ու ներգրավվածություն ունեն մեր ներկայացումների մեջ։ Հիմա մենք ունենք ստեղ տես ներկայացում առակների տուն Մխիթար-Գորշ վատ ընկերը։ Ինքը այնտեղ կերպարներ է ավելացրած, առյուծն է, գայլն է, ջայլամը, աղվեսը, ոչխարը ու այսպես։ Հիմա մենք ձեզ ոչխարի համար։ Բայց մի հոգի է։ Չէ, խմբի հետ է։ Հա, խմբի հետ եք, հա, խմբի հետ եք։ Տեքստ կա։ Տեքստը կասեմ ընթացքում, շատ քիչ է, հիմնականում առակը պահել ենք, սկիզբն ենք մի քիչ փոփոխել ու հետո գնում է հենց առակի բանը։ Ինձ խնդրեցին Գրիշա ջան, մենք փոքր անոնս պետք է նկարենք։ Հա, ու վերջում էլ պետք է անոնս անենք։ Չէ, վերջում չէ, իմ կարծիքով ավելի լավ է մենք ընթացքից կադրեր վերցնենք, որպեսզի դուք եթե չեմ սխալվում, դուք ցույց եք տալու էկրանին, որպեսզի այդ բանագայում ավելի ճիշտ լինի, որպեսզի մենք չխանգարենք նաև ձեզ։ Մենք ընթացքում կադրեր վերցնենք անոսային, որպեսզի ոչ մենք ձեր փորձին խանգարենք, ոչ կարող է բանանենք սկզբից։ Հա, լավ, դե ուրեմն դուք արդեն կարող եք ծանոթանալ խմբի երեխաներին, մենք այս երեխեքը մեզ մի նկատեք, մենք այստեղ չենք։ Լավ, դե պայմանավորվեցինք։ Հիմա մի հատ էլ բան ունենք, պետք է բերեմ։ Մենք բարձրանանք, դուք Գրիշա ջան, կարող եք արդեն սկսել։ Այսինքն process-ներ եք նկարում։ Հատվածներ եք վերցնելու ձեզնից, ուղղակի մեզ խնդրել են, որպեսզի անոնսային տարբերակ գնալու մարզային հեռուստաընկերությամբ, որ նման միջոցառում պետք է լինի, որտեղ շաբաթը մեկ տարբեր արտիստներ են լինում, այս պարագայում փոքրիկ կադրեր ենք վերցնելու ընթացքում, ուղղակի դուք արդեն ձեր աշխատանքը մենք։ Հիմնական առակը թողել ենք նույնը։ Առյուծը հիվանդացել է, կենթանիները։ Հա, հիմա կենթանիներն եկել են առյուծին տեսության, ամեն մեկը իր դեղատոմսն է բերել։ Արջը առաջարկում է մեղրը, բուժիչ մեղր, ու բայց գայլը ասում է, որ եթե բան ենք անում, ինչա։ Պետքա փորձենք, որ նոր տանք արքանուտի։ Ու մինչև փորձում են հասնում արքային արդեն դատարկ է։ Ծիտը իր մատաբուժությամբ է բուժում արքայի կողի մատները, ոչխարն էլ իր բրդով, որը իր մեջ պարունակում է լանոլին, այնքան ենք խառնել, լանոլին բժշկական, այսինքն սրանով համել տեղեկություն ենք տալի, որ բուրդը իր մեջ պարունակում է լանոլին նյութը։ Այս չէի իմանում։ Ես էլ եմ այս ներկայացման ընթացքում։ Չեմ խորացել այդքան։ Ու ինքը իբր օպերատորն է ու նկարում է այս ամբողջ ընթացքը, ոչխարը։ Նկարում է այս ամբողջ ընթացքը, ովքեր են, ինչ են, ոնց են այս բանով։
Մտանք։ Սիրելի կենդանիներ, ինչպես գիտեք, մեր առյուծարքան հիվանդացել է։ Ստեղ ծափարում ենք բոլորը։ Ով, ինչպես պետք է բուժի առյուծարքային։ Սկսենք ձեզնից, ծիծքույրիկ, խնդրեմ։ Ես, ծիծս, քանի որ ես զբաղվում եմ մատաբուժությամբ, ես մեր արքային կբուժեմ մատաբուժությամբ, պատրաստ եք։ Այո, շարվենք խնդրում եմ։ Շարվենք։ Մեկ քայլ առաջ։ Մի հատ կներեք, պարոն Հովակիմյան, մեջքով մի եղեք, էլի այս կողմ, հա, դեմքով եղեք, շատ։ Իրանք էլ դեպքում հալավ։ Հա։ Ու դուք էլ եք իրանց հետ կանգնում ստեղ։ Նորից փոխենք, ներողություն, Նորից սկզբից մի հատ անցնենք, էլի, հա, այս քանը մի հատ նորից անենք, հա։ Նորից դուրս են գալիս, մտնենք սոկ ունենք կամերան։ Շատ է։ Երաժշտություն։ Ստոպ էլի, մի հատ նորից գանք, գալիս ես մի շրջանարան նստի, դուք էլ ընթացքում այս դիմացով անցեք էլի իրանց, դուք մինգ եք բանի մեջ, հա, շրջապտույտի մեջ, հա։ Մի հատ թուղթու գրիչը բարձրին։ Հələ այդ կտորին կհասնենք, հետո որ հիմնականը նկարենք, այդ թուղթու գրիչը կտամ։ Մի հատ էլ։ Մի րոպե էլի, պարոն Հովակիմյան, այս բանով անցեք էլի, այս կողմով նկարելով անցեք, մեջքով ընդհանուր բանը։ Որտեղ իմաստը իրաց պիտի նկարելն է, չէ՞ դա։ Հա։ Իմաստը։ Նոր սկզբից գանք էլի, որ հետո այս սյոմկեն էլ օգտագործենք։ Երաժշտություն։ Հետևով էլի, պարոն Հովակիմյան։ Մի հատ էլ անենք, էլի։ Մի հատ էլ անցնենք։ Հեսա, համել կամերան էլ բերեցինք։ Կամերան էլ բերեցինք։ Ապրես։ Պարոն Հովակիմյան, սա էլ կամերան։ Ձեր ռեկվիզիտը։ Երաժշտություն։ Մտի սակով։ Ստոպ, խես նայում է այդ բանին, ամեն անգամը տենց ցես արել։ Նորից էլի մի հատ ժողովուրդ։ Երաժշտություն։ Նորից եւ նորից փորձում են իրենց զարուցի ձայնը շատ է դու գալիս արդեն ես նույնիսկ ուզում եմ այդ ձայնը վերցնել եւ առավոտյան ես արտուցիչի վրա դնել որպեսզի արթնանա Սիրելի կենդանիներ, ինչպես գիտենք, մեր առյուծարքան հիվանդացել է։ Ով, ինչպես պետք է բուժի առյուծարքային։ Ծիծքույրիկ, խնդրեմ։ Ես, ծիծս,
քնարիկ, քանի որ ցավում է մեր արքայի կողի մատները, ես կբուժեմ արքային մատաբուժությամբ։ Քանի որ ցավում է արք, հա, նորից, մի հատ նորից եք։ Երաշտություն։ Մտի Սակո, ուշացնում ես։ Սիրելի կենդանիներ, արդեն գիտենք, որ մեր առյուծ արքան հիվանդացել է։ Ով ինչպես պետք է բուժի առյուծ արքային։ Ձիթ քույրիկ, խնդրեմ։ Ես զբաղվում եմ մատաբուժությամբ, և քանի որ ցավում եմ մեր արքայի կողի մատները, ես արքային կբուժեմ մատաբուժությամբ։ Պատրաստ եք։ Այո, շարվել խնդրում եմ։ Մեկ քայլ առաջ, մեկ քայլ հետ, մեկ քայլ առաջ, մեկ քայլ ձող, մեկ քայլ առաջ, մեկ քայլ շարվեք։ Այդ անցկացնում եք, հիմա այդ մատերի պահն ենք անում։ Գնացինք։ Այո, պատրաստ եք։ Սկսեցինք։ Երգում եք ու ընթացքում բան մատերը ցույց ենք տալիս։ Գնացինք։ Ուր է բութամատը, ահա նա, գործերդ ինչպես են, լավ եմ շնորհակալ եմ, դե գնա, ուր է ցուցամատը, ահա նա, Ներողություն, մի հատ էլ ցուցամատը որպեսզի կխնդրեմ պարոն Հակիմյան ավելի մենք կռուպնի աշխատենք, հա։ Մի հատ էլ այդ շատ կարևոր է մեզ մեր հրավիրված հյուրին ավելի ուշադրության կենտրոն պահել եւ ցուցամատերը այնտեղ եթե կարելի է մի հատ էլ էս կտոր նորից փորձենք, հա։ Ցուցամատից շարունակի։ Ուր է ցուցամատը, ահա նա, գործերդ ինչպես են, լավ եմ շնորհակալ եմ, դե գնա, ուր է միջնամատը, ահա նա, գործերդ ինչպես են։ Մի վարքյան, էլի մի վարքյան, բայց սա օքեյ է, հա, սա։ Մենք եթերում սա չենք կարա ցույց տանք, անկեղծ սա Ես տեսել եմ նախակրթարանում երեխեքի հետ մատել է սովորում։ Չէ, ի՞նչ է նշանակում, բայց սա ներողություն, 1000 անգամ ներողություն, որ ընդհատում եմ ձեզ, բայց Մատը, ինչ տարբերություն։ շատ լավ։ Այսինքն նորմալ է նախակրթարանում Նախակրթարանում ես տեսել եմ այսպես մատելն են երեխեքին սովորում։ Շատ լավ։ Լավ, եթե կարելի է, չէ, այդ ուրիշ տեղ եք ցույց տալու։ Չէ, ուղղակի պետք չի տենց ֆիքսել, հա, ինչ որ չգիտեմ, շեշտած։ Փորձենք, լավ, այդ պարագայում ես ներողություն եմ խնդրում։ Այս ընթացքում ինչա լինում, պարոն Հովակյան, ամբողջ դահլիճը բարձրացնում ենք, երեխեքն էլ հետներս միասին բուժում ենք արքային այս վարժությունը, իբր հետներս երգում են։ Բայց այս ցուցամատը մի հատ փորձենք շատ լավ ստացվի, այս կտորն էլ նկարենք, ունենանք ու շարժվենք առաջ, հա, ցուցամատի կտորը։ Տեսեք, դուք եթե ձեզ բավարարում է նորմալ է, մենք շարժվենք առաջ։ Դա դուք պետք է ասեք, էլի, ցուցամատ ուղակի ֆիքսվեք, ես կխնդրեմ մեր հյուրին ֆիքսվել, որպեսզի հասկանանք ճիշտ է թե սխալ։ Գնացինք։ Գնացինք։ Ուր է ցուցամատը, ահա նա, գործերդ ինչպես են, լավ եմ շնորհակալ եմ, դե գնա, ուր է միջնամատը, ահա նա, գործերդ ինչպես են, լավ եմ շնորհակալ եմ, դե գնա, 1000 ներողություն, էլի, հա, Սարգիս, դու ինչի չես երգում։ Չէ, տեսեք նշեցին, շատ կոպիտ եք ցույց տալի։ Հա, անկեղծ կադրով շատ կոպիտ արում։ Եթե մի փոքր սիրալիր, էլի գոնե ցուցամատի պահը, մի փոքր սիրալիր, եթե կարելի, խնդրում եմ, որպես ռեժիսոր դուք ուշադիր եղեք այդ փաստին, հա, ցուցամատի հենց ասում ենք այդ բանը, որտեղ կադրով իրոք շատ ագրեսիվ է երևում։ Մեզ էլ, հա։
Չկա միջնամատը։ Փորձենք հա մի հատ էլ եթե կարելի է։ Սարգիս դու էլ ակտիվացի, հետների երկի բան չէ, որտեղ ամեն դեպքում ես քո համար են անում։ Լավ, այս աղերի Դա շատ ագրեսիվ Գրիշա ջան, ես կխնդրեմ ուշադիր լինել, որպեսզի ես կադրով նայեմ եմ։ Լավ։ Գնացինք ցուցամատից։ Սկզբից, չէ, սկզբից։ Սկզբից։ Ահա, որովհետև մենք անցում պետք է կատարենք ցուցամատին հենց այստեղից։ Բթամատից գնացինք։ Ուր է բթամատը, ուր է բթամատը, ահա նա, գործերդ ինչպես են, լավ է շնորհակալ եմ, դե գնա, ուր է ցուցամատը, ահա նա, գործերդ ինչպես են, լավ է շնորհակալ եմ, դե գնա, ուր է միջնամատը, ահա նա, գործերդ ինչպես են, լավ է շնորհակալ եմ, դե գնա, Սարգիս կաբինի է տումբային էլի, որ նստած ես չես երևում ստեղից նստողի համար չես երևում, կանգնած եղի տումբայի վրա, հա, այս բանի շարունակեք հիմա, մաթեմատից։ ուր է, Ներողություն։ Գրիշա ջան, ձեզ մի րոպե, եթե կարելի է այստեղ ուզում եմ ուղղակի սա վերցնեմ։ Իրան անդադ իրան։ Հիմա դուք մտնում, հա դուք կամերայով եք։ Աֆիշը ձեզ։ Չէ, վերջ, ես արդեն գտա։ Ինչ։ Հա։ Всё, եկեք։ Հա, այս լինելու է անոնսային վիճակ ու Հա, հիմնականում։ դու ես ասել։ Հենց հասնենք դե կասեմ։ Սպասեք շարունակենք։ Հա, ուղղակի մի ոչխարի դե։ Մատերից գնանք։ Արմա հերոստանգեցին բարդ ես։ Հա։ Ցուցամատից բարձացի վերև։ Գնացինք 2 րոպեից մտեք։ ուր է բթամատը, ահա նա, գործերդ ինչպես են, լավ եմ շնորհակալ եմ, դե գնա, ուր է ցուցամատը, ահա նա, գործերդ ինչպես են, լավ եմ շնորհակալ եմ, դե գնա, ուր է միջնամատը, ահա նա, Եկեք սենց գործերդ պարոն Հովակյան, իրանք որ խաղում են իրար հետ, իրար են հարց ու փորձ են անում, դուք առանձնանում եք իրանից, էլի, որ հա, այդ ուր է ցուցամատը, ուր է միջնամատը, միացեք իրար, դուք էլ իրանց հարցրեք։ Գնանք։ Հա, դուք երկուսդ իրար հետ, մանեք, դու պարոն Հովակյանի հետ։ Հերոստանգերություն կնեք, որ անհանգստացնում ենք, էլ մի հատ արագ հարցազրույց անենք։ Բայց հələ բան չունենք, պատրաստի, հիմա փորձ ենք անում հարցը։ Հա ոչինչ, երկու հարց, հազիվ հայտնի դերասան ա եկել մեր մարդ։ Միշտ չի բաղվիճակում։ Հիմա եթե որ դուք նկարեք, պետք է պատրաստ ինչ որ բաներ ցույց տանք, չունենք։ Ոչինչ, ես հարց կտամ, երկու հարց պարոն Հովակիմյանին ու կգնամ, հա, եթե կարելի է։ Ես բեմադրածած։ Չի կարելի, լավ, ուղղակի մարզային հերոստանգերությունն է։ Չէ, բեմադրած չի, մենք ուղղակի այստեղ հերոստանգերություն ունենք։ Հիմա մենք գործի մեջ ենք, եթե իրանք Հալա երկու հարց։ Շատ լրագրողական պրոֆեսիոնալությամբ համոզում եք ես Հա, երկու հարց։ Եթե պարոն Հովակիմյանը դեմ չի, մենք մի փոքր կարող ենք ժամանակ տալ, ուղղակի անկեղծ ժամանակ չունենք Հա, շատ։ ոչինչ, էլի մենք էլ ենք շտապում, երկու հարց։ Համաձայն թե չհամաձայն։ Համաձայն Ես հրավիրված դերասան եմ, ես չեմ կարող ինձ թույլ տամ թռնել առաջ իրենց ցանկությունից։ Լավ, ձեր դերի հետ կապված։ Առաջի անգամ եք կենթանու դեր մարմնավորում։ Այ, այդ ուզում է հարցնել։ Այս հետ եմ խաղում։ Հա ստացվում է, իհարկե 50 տարվա դերասան եմ, ո՞նց չստացվի։ Կասեք փորձել եք դերը մարմնավորելու համար կենթանիների հետ շփվել, օրինակ ոչխարների հետ, գառների։ Դե իհարկե, ես աշխատում եմ մենակ ոչխարների հետ շփվել, որտեղ հենց տեսնում եմ ուրիշ մի կենթանի կա, հավաքվում ենք իրար, մեջքի տված, ասենց պաշտպանվում ենք։ Ես էլ իրենց նման, բոլոր ոչխարների նման։ Հիմա դուք գառան դեր եք կատամ թե ոչխարի։ Դե քանի որ ես ժամանակին գառ եմ եղել, արդեն հիմա ոչխար եմ, մեծացել եմ, այնպես որ ոչխարի դեր եմ կատարում։ Արու թե
Դե կներեք, ես գենդերային բարձր եք տալի, իհարկե առ։ Բայց Ժողով ջան, կներեք էլի, իսկականից անհարմար է։ Հա, հասկանում ենք, բայց մի հատ նկարվենք գնանք։ Ինչով եք հեռախոսով չեք նկարում։ Ես ստոպ կադր կանեմ կվերցնեմ շնորհակալություն։ Մի վերջին հարց էլ պիտի տամ ու նոր գնամ բեմա հարթակի վրա արդեն տեղյակ եք լինելու աղարոտավայր փորձելու եք։ Գիտեք ինչ, հիմա այնքան է բաների ամեն ինչ արհեստական է, որովհետև բնությունից շատ մատիկ կտրվել են, նույնիսկ կենդանիները։ Իմ ինչ տանելս են ուտում են։ Չգիտեմ ինչ կլինի այստեղ փորձեմ։ Դե խոտ եղավ խոտ կուտեմ։ Չեղավ ուրիշ բան կուտեմ։ Շատ անչափ շնորհակալ եմ։ Տեսում։ Կներեք մեզ էլի։ Մեզ էլ։ Վերջ։ Վերջ։ Հա, շնորհակալություն։ Գրիշա ջան, կարող ենք շարունակել։ Հա։ Ուրիշ մարզային ալիք չունեք, չէ՞, ինձ թվում է, որ հիմա կգաք ընդհատի մեզ։ Չէ, Արարատի կապություն է։ Գնացինք, մատ անցնենք, հա, գնացինք, գնացինք, Արչիչի, ոչխարը։ Հեսա հիմա գալու եք առաջ, ինքը կասի, որ արքային, ինչպես հասկացանք, չբուժեց ծիտը իր մատաբուժությամբ, հիմա արքային կբուժի ոչխարը, դե պարոն ոչխար, կգաք էստեղ, բուրդը կպոգեք ձեզանից, ես արքային կբուժեմ իմ բրդով։ Ու ընդեղ ինքը ասում է, ինչպես գիտենք, բուրդը պարունակում է լանոլին, բժշկական բուժիչ նյութը, դուք էլ որ այդ մտքով որ բուժիչ է, դուք էլ նոր իմացաք, հետ է կպցնում իր տեղը։ Ես արքային չբուժիմ։ Խոյել սուր բարբարով ասեմ չբուժիմ։ Հա, ես արքային չբուժիմ։ Գնացինք, երաշտություն Հայկո։ Լավ չենք նկարում, սկզբից հիմա մի քանի անգամ փորձում եք լավ չեն, նորից չէ, նորից, հետո արդեն ձեկ, նորից, իրան տաղատի։ Ինչպես գիտենք, ոչխարի բուծն Մի հատ կներեք էլի, տենց ես էի մեղավոր, մի հատ նորից էլի սկզբից անենք։ Հա, բրդով։ Գնացինք։ Պարոն ոչխար, խնդրեմ։ Ես զարկային կբուժեմ իմ բրդով։ Բրդով։ Կներեք էլի դեմքով
Քով էս կողմը եկել հանդիսկոսի։ Գնացինք։ Պարոն Ոչխար, Այո։ խնդրեմ։ Ես արքային կվոժեմ իմ բրդով։ Բրդով։ Ինչպես գիտենք, ոչխարի բուրդն իր մեջ պարունակում է բուժիչ նյութ, որը կոչվում է լանոլին։ Պարոն Հովակիմյան, ընթացքում հասկացեք էլի։ Պարոն Ոչխար, Այո։ խնդրեմ։ Ես արքային կվոժեմ իմ բրդով։ Բրդով։ Այո։ Ինչպես գիտենք, բուրդն իր մեջ պարունակում է բուժիչ նյութ, որը կոչվում է լանոլին։ Ես չբուժեմ։ Հա, ամոնի, ես չբուժեցի արքային։ Չէ, հա, բան էի մոռացել։ Հա, իրանք էլ իբր լանոլինը, լակլոիլին խառնում են իբր այդ բառը, ինքը ուղում է, հետո նոր դուք այդ հա, լոլիկ, հա։ Լտարով ինչ գիտենք ասում ենք։ Պարոն Ոչխար, Այո։ խնդրեմ։ Ես արքային կվոժեմ իմ բրդով։ Բրդով։ Այո։ Ինչպես գիտենք, ոչխարի բուրդն իր մեջ պարունակում է բուժիչ նյութ, որը կոչվում է լանոլին։ Լակոլիկ, լախլոլի, Լոլիկ, ես արքային չբուժեմ։ Մի վարկյան ստով։ Պարոն Ոչխար, խնդրեմ։ Մի հատ բան ավելացնենք էլի, զինվորական քայլերով եկեք։ Պարոն Ոչխար, խնդրեմ։ Ես արքային կբուժեմ իմ մազով։ Բրդով։ Բրդով։ Այո։ Ինչպես գիտեք։ Մորթով է լսվում, էլի Հա, մորթի ասեցի։ Հա, բրթով, բուրդ։ Պարոն Ոչխար, Ասում խնդրեմ։ Ես արքային կբուժեմ իմ Ներողություն, մի քիչ, եթե կարելի է մի քիչ աջ քայլենք, հա, այդ զինվորական քայլը աջ կողմից կանք, հա։ Պարոն Ոչխար, խնդրեմ։ Լսա։ Ներողություն, էլի, ստո խնդրեմ ինչ շարունակություն կա, խնդրեմին։ Խնդրեմ, այսքան Խնդրեմ։ դու ինչով կբուժես։ Եթե կարելի է, կարելի է, հա, ինչ որ, հա, որտեվ անհասկանալի է, էլի։ Զուտ հիմա անոսի մասն ենք ասել, հա, Գրիշա, դրա համար ներողություն միջանտում։ Խնդրեմ, որպեսզի ճիշտ լինի, էլի։ Խնդրեմ նորից, եթե կարելի է։ Պարոն Ոչխար, Լսում։ ինչով կբուժեք դուք արքային։ Ես արքային կբուժեմ իմ բրդով։ Բրթով։ Այո։ Ինչպես գիտենք, ոչխարի բուրդն իր մեջ պարունակում է բուժիչ Ստոպ, գլխարկը։ Պարոն Ոչխար, Լսում։ իսկ դուք ինչպես կբուժեք։ Ստոպ, մի վարկյան, էլի, եթե շատ ներողություն խմած ոչխար ոնց որ լիներ, էլի, լսում ավելի զինվոր չէ դա։ Ավելի զինվորականին, հստակ, ոչ, լսում եմ։ Շատ լուրջ զինվորական։ Պարոն Ոչխար, Լսում։ իսկ դուք ինչպես կբուժեք մեր արքային։ Մեր արքային ես կբուժեմ իմ Սենց էլի չես տանենք, սենց, հա, մենք ենք սենց, հա, մեր էդ է, հա, Մեր եկյատում սենց ենք։ չես տե, Պարոն Ոչխար, Լսում։ իսկ դուք ինչպես կբուժեք մեր արքային։ Մեր արքային ես կբուժեմ իմ բրդով։ Բրթով։ Այո, բրդով։ Ինչ
Ինչպես գիտեք, ոչխարի բուրդն իր մեջ պարունակում է բուժիչ նյութ, որը կոչվում է լանոլին։ Լանոլին, լախլոլին, լախլոլին։ Լանոլին։ Չեմ ուժում արքային։ Ես արքային չբուժիմ։ Չբուժիմ։ Ես արքային չբուժիմ, բենց ափսոս բանով էլի են որ Պարոն ոչխար։ Ասում։ Իսկ դուք ինչպես կբուժեք մեր արքային։ Մեր արքային ես կբուժեմ իմ բրդով։ Բրդով։ Ինչպես գիտեք, ոչխարի բուրդն իր մեջ պարունակում է բուժիչ նյութ, որը կոչվում է Ստոպ դուք այս դեպի ապարտ այդ ամեն ինչը լսեք ու հասկացեք, հա, որ դրանից հասկացվի, որ դուք նոր այդ ամեն ինչի մասին իմացաք։ Երբ որ հայացքով իրար դիտում, ստեղ խոսքով այսպես։ Եվա։ Ես ստուդիան երբ է բացվում սովորելու։ Սովորելու։ Չէ, չեմ դասավանդում։ Պարոն ոչխար։ Ասում։ Իսկ դուք ինչպես կբուժեք մեր արքային։ Ես արքային կբուժեմ իմ բրդով։ Բրդով։ Ինչպես գիտեք, ոչխարի բուրդն իր մեջ պարունակում է բուժիչ նյութ, որը կոչվում է լանոլին։ Լակոլիկ, լախլոլիկ, Լոլիկ։ լանոլին, լախլոլիկ։ Ես արքային չբուժիմ։ Պարոն ոչխար, մինուս։ Ժողովուրդ ջան, մի րոպե էլի, կներեք, ես այսքան ժամանակ սպասում եմ ու բարև ձեզ։ Ժողովուրդ ջան, ինձ գարան ես ուզում եմ հասկանամ ինձ չէի կանչել գարանդերի համար։ Ես ինչքան ժամանակա դրսում կանգնած եմ, ինձ այնտեղ խափում ասում եք ուրիշ փորձ եք էստեղ անում։ Հա ինչքան կարելի է, ես էլ բարակ մարդ չեմ։ Ես ուզում եմ հասկանամ, չէ, ոնց ով է կանչել։ Հա, ով է ձեզ։ Մենք երեք միասին սրճարանում նստած էինք, ասեցիք, որ գարանդերը իմն ա լինելու։ Ժամ եմ պայմանավորվել, կներեք։ դուք չեք եղել։ Հա, ես սրճարանում Ձեր չեք առնում ինձ, լա։ Չէ, ձեր չեմ առնում։ Լսեք, ինձ այսօր կանչել եք այստեղ գարանդերի համար։ Ես ձեզ կանչել եմ։ Այո, ես ուզում եմ հասկանալ, ինչով էին պակաս իմ մազերը այս գլխարկից։ Ես կարող էի նույն հաջողությամբ այստեղ կանգնած լինեի։ Ես ժամանակ չունեմ, ինձ Բայց ես ձեզ հետ չեմ պայմանավորվել։ Լսեք, չէ, Աննա ջան, խնդրում եմ, դու եք մեր հետ չէ՞ք, որ մենք այս ամեն ինչը պայմանավորվել ենք։ Կներեք ձեր անունը ինչպես է։ Իմ անունը Մաշա է, դուք լավ գիտեք, ձեր զանգերը հենց իմանային, երեկոյան զանգել եք, ինձ գործից կտրել եք։ Ես ձեզ կանչել եմ ներկայացման համար։ Լսեք, ես էլ ձեզ ասեցի հղի եմ սիրտս խառնում ա, չեմ կարող այդքան երկար մնալ այստեղ, ասեցիք ոչինչ, կարճ ա տևելու դերը։ Ես ժամանակ չունեմ այդքան։ Ես դեռ մոտ ջան ասեմ, դու գիտես, ես հիմա այն վիճակում չեմ, որ ներվայնանամ։ Հիմա եթե ինձ ինչ-որ մի բան լինի, ներվայնացեք, ուզեք աթոռ։ Մոտ ջան, ինձ կանչել է գարանդերի համար, ինչքան ժամանակա դրսում կանգնած։ Ես չեմ կանչել գարանդերի համար։ Ասում են ուրիշ փորձ է այստեղ։ Նայում եմ սցենարը նույնն է։ Անկեղծ ներողություն, էլի հազար անգամ։ Դե ներողություն։ Արդեն այս իրավիճակը իրոք դուր չի գալիս, մենք Դրսում լսում եմ նույն սցենարն է, նույն սցենարը։ Ինչ է կատարվում, ստե ես չեմ հասկանում։ Սցենարը Մենք կարդում պարոն Հովակիմյանին պետք է կանչենք, ես չգիտեմ։ ենք անում ու դուք չգիտեմ։ Այսինքն դուրս եկա, որ ես անիմ։ Չենք նկարում, պրոստը չենք նկարում։ Բայց ոչ չենք նկարում, հետ եկեք։ Լավ է, դե սենց չի Բայց կարելի։ ես ձեր հետ չեմ պայմանավորվել։ Լսեք, մարդու հետ այսպես չեն վարվում։ Եթե հիմա ինձ ինչ-որ մի բան, ինձ ամբողջ Մաշա ջան, կներեք, ես ձեզ չեմ Մաշա ջան, ինչ Մաշա ջան։ Չէ, իրոք, էլի ես իմ փոխարեն եթե դուք լինեիք, կներեք, էլի իմ փոխարեն դուք լինեիք։ Դուք ձեզ ված չէիք զգա, դուք եկաք տեսակ, ես ձեզանից անգամ շուտ էի եկել։ Ինձ ուրիշ ժամ են ասել, ես եկել եմ, նստել եմ, սպասում եմ ու պարզվում է այստեղ ուրիշ հարմար տարբերակ ուրեմն ա եղել ինչ-որ, բայց որ ես անձամբ ձեզ ասացի։ Չեմ, երբեք հասնում ստեղ այդ անոնսը նկարենք, որտեվ ստե բարդակ է ու ընդհանրապես ինձ հաճելի չի ստեղ լինել։ Մենք այս ամենը բարդակ վիճակ չկա, Մոշ ջան, մենք այսքան փորձ ենք կարել ախր ու հիմա պետքա նկարվի է։ Գրիշ ջան, խնդրում եմ ես հիմա եկեք ստեղ վերջացնենք, որովհետև մենք հազարատ նկարանում ունենք ու
Երեք ես ամբողջ օրը այստեղ թատրոնում եմ եղել, ինչ սրճարան, ինչ պայմանա։ Պարոն Հովակիմյանի Իսկ եթե դուք իմ հետ կապված ուրիշ պլաններ ունեիք, այդպես էլ միանգամից ասեք, չէ՞ չի Instagram-ում գրել Մաշա ջան, կարող ենք երեկոյան հանդիպել, ձեզ Էջմիածին եմ կանչում, եթե դուք ուզում եք ուղղակի ձեզ հետ երբայն սկսացենք սկսել պայմանավորել։ Երևանից, բայց ես մարդու ախր որ առաջի անգամ ոչխարի դեր եմ Եմ մեծ հաճույքով Ոչ մի ստոպ, Մոշան, հետ եկեք նկարում ենք։ Գրիշան, հետ են գալի նկարում եք։ Մենք այսքան փորձ ենք արել, մարդուն գործից կտանք բերել ենք հասցնենք ստեղ։ Երբ որ ստեղ պրոֆեսիոնալիզմ մասին ենք խոսում, իսկ այստեղ պրոֆեսիոնալիզմ չկա ընդհանրապես։ Ոնց չկա Ժամանակ ենք ֆիքսում, այդ ժամանակին մենք գալիս ենք այստեղ, ուրեմն մենք պետք է նկարենք այդ նկարումը։ Ինչ է նշանակում։ Դուք ուր է մատնեմատը, ուր է մի Դու եկել ես հենց այդ մատնեմատը նկարես։ Հետո Չգիտեք մենք այդ մատնեմատը։ Պարոն Հովակիմյան, դուք էլ թատրոնի մարդ եք, քանի անգամ եք նույն բանը, հետո առաջանում փորձ ասա։ Մարդը առաջի անգամ եկել է իր ժամանակից կտրել ենք։ Մենք նկարում ենք, մենք Դե բարի եղեք նկարահանումը ձեր արեք, պայմանավորվել ենք ուրեմն այս պայմաններում չի լինում նկարահանում։ Ինչ պայմանը, ինչ պայման։ Երբ որ մարդուն կանչում եք պետք է ոչխարը, չգիտեմ, ես անգամ Մարդը ինձ ասում է ուրիշ ծրագրերով եմ իրան կանչի, ինչ ծրագրերով չգիտեմ։ Դուք ինձ հոնորար եք խոստացել, լսեք։ Մենք չենք նկարում, չէ։ Ես հիմա միատել եմ զրուցում։ Ես իմ հոնորարի հարցը խնդրում եմ, էլի Մեսրոբ ջան, ինձ մարդիկ գումար են։ Լսեք, մի ծաղրեք, ինձ հերիք հարց։ Բայց դուք եք ինձ Ես արդեն հունից դուրս եմ գալիս։ Հունից դուրս գալը ո՞րն է, ով է ձեզ Ծաղիկներով գալիս եք սրճարան, ասում եք ձեզ որպես Ծաղիկներով։ Ես մի ամիս չկա ինչ ամուսնացել։ Լսեք, ես ասում եմ հղի եմ, ես ինձ հիմա ներվայնանալ չի կարելի, ես էլ եմ ամուսնացած, չեք զարմացնի ինձ ձեր մատանիով, մենք էլ դրանից ունենք։ Հա, շատ լավ է։ Ինչ չասեմ։ Ինչ կապ ունի։ Անա ջան, իմ ամուսինն էլ կարար էստեղ լինել, ուղղակի ամուսինս ուրիշ գործով ազգանված։ Մենք դուք ինչ որ բան շփոթում եք հաստատ, մենք ստեղ ինչ որ չգիտեմ։ Վիշա ջան, ես ձեր կնոջը չէի ճանաչում, թե չէ ձեր տունը չէի քանդի, կներեք։ Ես մեղք չունեմ։ Դուք եթե կին ունեք, ծաղիկներով Մենք ընդհանրապես նկարում ենք ներկայացման անոնս, որի հյուրն է պարոն Հովակիմյանը, ոչ թե կիսաբաց լուսամուտներ։ Ես ձեզ չեմ կանչել։ Լսեք, պարոն Հովակիմյան, երբ այնցենք ձեզ հետ պայմանավորված։ Լսեք, ես Էջմիածին եկել հասել եմ այս բորդո վարագույրների համար։ Ըստ ձեզ, այստեղ նստած էի, պարոն Հովակիմյանը տեսա, որ ես դրսում սպասում էի։ Դուք տեսել եք, ես եմ ձեզ տեսել, բայց ես չգիտեմ, որ դուք եկել եք։ Ինձ անգամ միկրոֆոն են տեղադրել, որպեսզի նկարահանումը ճիշտ արվի, ու ես նստած եմ ու տեսնում եմ նույն սցենարը, որը ինձ տրված էր։ Ինչ անեմ։ Ես բան արեցի, ճշտումը կատարեցի, մաշնա խաղալու ես դերը։ Մաշնա խաղում Բայց այսքան փորձ են կարել ես։ Ես գնամ գրիմս թարմացնեմ այդ դեպքում։ Չէ, տենց չի լինում, սպասեք։ Մաշնա խաղում ստացվում անց, որ չի ստացվում ձեր մոտ։ Ես հասկացա, որ մենակ Մալյան եւ Մկրտչյան թատրոններում դիասը։ Չէ, չկա տենց բան։ Ես եմ ընտրում իմ դերասանը ով պետք է լինի, ով պիտի չլինի։ Թույլ տուր արդեն պատասխանատվությունը ինձ վրա վերցնել, որովհետեւ ես կատարում եմ այն աշխատանքը, որը ինձ հանձնարարված է։ Մենք պետք է նկարենք անոնս, իսկ անոնս այս տարբերակով չի լինի ուղղակի։ Անհնար է։ Ինչ նախընտրում։ Չի լինի։ Խնդրեմ, գլխավոր պրոդյուսերը ձեզ հիմա Պարոն Թումանյան, մենք Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Հե, Ես ասում եմ դերի համար չէ։ Ես եմ ռեժիսորը, ես եմ որոշում ներկայացման մեջ ով խաղա։ Չէ։ ինչի մասին է խոսքը։ Այս մարդու հետ կապված։ Այս մարդը պետքա խաղա, պետքա ինքը լինի։ Այս մարդը չի կարող խաղա, ախր մենք անում ենք նկարը։ Ո՞նց չի լինում։ Չի ստացվում։ Այս մարդուն կանչել ենք իր ժամանակին։ Միատել անցնեք ես նայեմ ինչ է կատարվում։ Դա եթե կարելի է, էլի, միատել ամենասկզբից, ու այն մատեմատիկը շատ կարելի է, որ ես մի հատ հասկանամ ինչ է կատարվում։ Սկզբից, այլ էլի, մի հատ սկզբից փորձ։ Մեր 100 տարվա ներկայացումն է, մենք այս հա խաղացնենք, ու այդ մաթեմատիկի հետ խնդիր չի եղել։ Մի հատ փորձենք էլի մի հատ էլ։ Ախր հեչ 100 տարվա մատեմատիկա։ Ես այն կողմ անցնեմ, հա, պարոն Թումանյան։ Սկզբից անցնում։ Փոխել ես մասնագիտությունը։ Օպերատոր։ Ոչխար օպերատոր։ Ոչխար։ Ապրիոպ էս ինչի մասին է այս ներկայացումը։ Ոչխար օպերատոր։ Վատ ընկերը, Մխիթար Գոշ վատ ընկերը։ Ոչխար օպերատորը։ Նայեք, խնդրում եմ նայեք, էլի, ուղղակի։ Նայեք։ Մտան։ Սիրելի կենդանիներ, ինչպես գիտենք,
մեր արյուծարքան հիվանդացել է։ Ով ինչպես պետք է բուժի մեր արյուծարքային։ Ձիթքույրիկ, խնդրեմ։ Քանի որ ցավում եմ մեր արքայի կողի մատները և ես զբաղվում եմ մատաբուժությամբ, ես արքային կբուժեմ մատաբուժությամբ։ Պատրաստ եք։ Շարվել։ Մեկ այլ առաջ, մեկ այլ հետ, մեկ այլ առաջ, մեկ այլ ձախ, մեկ այլ առաջ, մեկ այլ շարվել։ Ուր է բթամատը, ահա նա, գործերդ ինչպես են, լավ եմ շնորհակալ եմ, դե գնա, ուր է ցուցամատը, ահա նա, գործերդ ինչպես են, լավ եմ շնորհակալ եմ, դե գնա, ուր է միջնամատը, ահա նա, գործերն ինչպես են, լավ եմ շնորհակալ եմ, դե գնա, ուր է մատեմատը, ահա նա, Սալը մի րոպե էլի, մի րոպե, ես Տեսեք ոնց է։ միջնամատը բաց թողի ես։ Նայեք ոնց է պետք։ Master class։ Միջնամատը, ուրա միջնամատը։ Նայեք ոնց է պետք, տարիների փորձից ելնելով, սա այսպես պետք է։ Մունած կողի միջև քոք։ Ուր է միջնամատը, ահա նա։ Բայց առանցին ցույց տա։ Ահա նա։ Ուրա միջնամատը առանցին ցույց տա։ Ուր է միջնամատը, ահա նա։ Բայց ինձ թվում է, երբ որ պարոն Հովակիմյանը իմանա ինչի մասին է խոսքը ընթանում, կհասկանա միջնամատը ում է իրականում պետք ցույց տալ։ Ինչ եք կարծում։ Ում։ Ընդհանրապես, եթե հասկանա ինչ է կատարվել։ Ինձ թվում է ինքը կիմանա ում է պետք ցույց տալ, արդեն կարող եք ցույց տալ։ Իսկ հիմա բարձր ծափարում ենք, քանի որ դասաժողովին մենք ենթարկեցինք թաքնված տեսախցիկի եւ նկարանում ենք ռեգ-թայմը, իսկ հիմա արդեն կարող ենք բոլորով միասին ցույց տալ ուր է ցույցնամատը այն մարդուն, ով այս ամեն ինչը պատրաստել է։ Իհարկե, հասկացաք ում է պետք ցույց տալ ցույցնամատը։ Փորձենք հիմա միասին, ես էլ միասին եկեք, Մաշա, ինձ թվում է դուք բոլորով կարելի է ցույց տալ ուր է միջնամատը, եթե կարելի է։ Ուր է միջնամատը, ահա նա, գործերդ ինչպես են, լավ եմ շնորհակալ եմ, դե գնա։ Դուք հասկացաք ինչ կատարվեց։ Ես նոր գլխի եմ։ Նոր գլխի ընկակ։ Շնորհավորում եմ ձեզ, շնորհակալություն ձեզ, ծափարությունները։ Ոչխար իրականում շատ լավ է ստացվում ձեզ մոտ։ Ընտիր, մանավանդ այս տարբերակով, այնպես որ եթե դեմ չեք լինի, չէ, եթե ինչ-որ կարիք լինի ոչխարի խաղալու, հա։ Ես 41 տարի Մալյան թատրոնում խաղում եմ հեքիաթներում, ամեն ես ծառից սկսած, մինչև ոչխար։ Ես որ պրակտիկայով արդեն պատրաստի ոչխար եմ։ Շնորհակալություն։ Իսկ ինչ-որ մի բան կասկածում եք այս ամենից, թե Ճիշտն ասած, ինչ-որ մի քիչ բան մտա մեջս կասկածանքի, ոնց որ մի քիչ ես են խաղի մեջ մտա, բայց չէի կարծում որ հաղորդում այսօր ձեզ չջղայնացրեց ձեզ ամենակարով, ամեն ինչ հանգիստ է, այսպես բարի հանգիստ տարբերակով մենք փորձեցինք, արդեն շնորհակալություն ձեզ, շնորհակալություն, կարող եք արդեն փոխվել ոչխարի տարբերակը, ռեկվիզիտները, երեխեք, լավ արեցի։ Ռեգ-թայմ, չթողեցի, ես ասեմ, որ ռեգ-թայմ, այսպես այսօրվա մեր հաղորդումը այսպիսի ընթացք ունեցավ, շատ բարի և դրական։